Բարև ձեզ։ Հիմա եկել եմ Նոր Արեշ 15 փողոց առաջի շենք, վերջի հարկ, 9-րդ հարկ, շենքը կտուրի խնդիր ունի, տանիքի խնդիր ունի։ Նայեք։ Էլի։ Հիմա գտնվում ենք Նոր Արեշ 15 փողոց, առաջի շենքի տան կտուրում, այսինքն տանիքում։ Ինչ խնդիր ունի շենքը։ Կարկատանի արդյունքում, հիմնովին չէ, վերանորոգման արդյունքում ջուրը հավաքվում է այս ստոլի տակը։ Նայեք, ջուրը հավաքվում է այստեղ, ջրահեռացում ընդհանրապես չկա։ Ինձ կասես, ինչ խնդիր ունի, մի հատ արձանագրենք, էլի։ Պանելը պանելից առանձնացած է։ Նայեք։ Այդտեղից արդեն ինքը հստակ երևում է ամեն ինչ։ Համատիրության և քաղաքային իշխանության անգործության արդյունքում բնակիչները հայտնվել են մեծ խնդրի առաջ։ Ջուրը հավաքվում է և քաշում է շենքի հենց տակը։ Նայեք, սյուները առանձնացրել են։ Նայեք, շենքի սյուները առանձնացել են, շենքը դառել է վթարային շենք։ Թեթև երկրաշարժը արդեն շենքում խնդիր կառաջացնի, մարդկանց կյանքին վտանգ։ 9 հարկանի շենք է խորհրդային միության ժամանակվա։ Ջրատար խողովակները չեն գործում, այսինքն ջրահեռացում չկա։ Շարժվում է։ Այս տոլը, որ ասում են ժողովրդի լեզվով ասած, տոլը շարժվում է։ Տոլը ճաքած է, ջուրը տանում է, անձրևաջրերը տանում է տոլի տակ ու կաթում է մարդկանց առաստաղից ներքև։ Հիմնովին վերանորոգման կարիք ունի։ Ահա, ասեք։ Ավականին կգա կզբաղվի։ Ժեկին ասում ես տոլը, Ժեկը ասում է բանը, վախտը հələ չի եկել։ Հա, ասում է մենք սարքել ենք, բայց այնինչ հիմա տեսեք ինչա կատարվում։ Ես դիմել եմ, անկապ են իրանք, ոչ մեկ ոչ մեկից տեղյակ չեն, չեն հասկանում, գալիս նայում են, բարձրանում են։ Բա ЖԵԿ-ը սպասարկման փողը երբ որ վերցնում է, չեք ասում, որ բա այդ հարցերով պետք է լուծի։ Դե ասում եմ, հետո վերջը բան արեցին, որոշեցին, որ գարնանը սարքեն։ Հիմա ես նորից պիտի մի քանի անգամ գնամ դիմեմ, հիշեցնեմ, որ գան այդ տանիքը նայեն։ Բայց սենց տեսեք, ամբողջ այդ խոհանոցը, նույնիսկ զալ էլ ա գնում, սենց փլվեց արդեն։ Ստեղ բաներ, արմատուրաներ, ինչ որ խողովակ կա, բաններ երևում ա։ Գնացի ձեզ առողջություն, շնորհակալ եմ։ Բայց ուր ա մեր աղջիկը։ Մայր Հայաստան ավագանու խմբակցության ահազանգով ենք եկել։ Նայեք, անցյալ տարի համատիրությունը եկել է, տանիքը կարկատել է, բայց ինչպես միշտ հիմնովին ոչ մի բան չեն արել։ Ջուրը հավաքվում է հենց տակը, կարկատան արած այդ իրենց, այսպես ասած, փինագործի արդյունքում նորից ջրերը լցվում է մարդկանց տուն։